Լրատվական ռադիոյի եթերում ՀԿ Առասպել հաղորդաշարն է, բարի օր, տաղավարում Լիաննա Խաչատրյանն է։ Այսօր մեր հյուրն է Արտակարգ իրավիճակների նախարարության սեյսմիկ պաշտպանության տարածքային ծառայության տնօրենի գլխավոր խորհրդական, երկրաֆիզիկոս սեյսմաբան Հրաչյա Պետրոսյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շատ շնորհակալություն մեր հրավեր ընդունելու համար։ Մեր հաղորդման շրջանակներում մենք քննարկում ենք տարբեր միֆեր, առասպելներ կապված տարբեր երևույթների մասին։ Այսօր խոսելու ենք երկրաշարժների մասին։ Հայտնի պատճառներով մեր երկրում շատ խոսակցություններ կան այս թեմայի շուրջ։ Առաջին հարցը սկսենք հիմքից, հա, ինչ է իրենից ներկայացնում երկրաշարժը, որովհետև շատերը պատկերացնում են, որ այ գետի նբացվում է, ճեղքվում է, ինչ որ ինչ է իրենից ներկայացնում երկրաշարժը, խնդրեմ։ Երկրաշարժերը լինում են երեք տեսակի՝ տեկտոնական, տեխնացին և հրաբխացին։ Հրաբխացինները այն երկրաշարժերն են, որոնք ուղեկցվում են հրաբխի ժայթքումով։ Տեխնացինները նրանք են, որոնք որ մարդու գործունեության արդյունքում են լինում, ասենք ջրամբարներից անհարկի շատ արագ մեծ քանակությամբ ջուրը հանելը կամ լցնելը, հանքավայրերը, խորոչները, հանքավայրերի նյութի արտահանումից հանքանյութի առաջացած խորոչներում, որ պետք է ջուր լցվեր, չեն լցվում, չեն լցնում, և այդտեղից էլ առաջանում երկրաշարժ, բայց հիմնական և ամենաուժեղ երկրաշարժերը դրանք ունեն տեկտոնական ծագում։ Երկրակեղևը ամբողջ աշխարհում բաղկացած է տեկտոնական սալերից, խոշոր, միջին, փոքր, հիերարխիկ կառուցվածքով։ Մեր տարածաշրջանը փոքր Կովկասը և Հայաստանի Հանրապետությունը մասնավորապես, ինչպես նաև Կովկասը հարավային ամբողջությամբ գտնվում են հարավից արաբական տեկտոնական սալի, հյուսիսից եվրասիական կամ ռուսական տեկտոնական սալերի բախման գոտում։ Ռուսական սալը համարվում է անշարժ, իսկ հարավից և հարավ-արևմուտքից արաբական սալը շարժվում է դեպի հյուսիս, հյուսիս-արևելք, արևելագույնը տարեկան 20 մմ արագությամբ։ Եվ բախման արդյունքում, բախման գոտում կամ մենք ասում ենք կոլիզիայի գոտի, տեղի են ունենում երկրաշարժեր։ Այսինքն, երբ սալը լինելով շարժման մեջ այլևս չի կարողանում տեղաշարժվել, նա այդ էներգիան արտահայտվում է թռիչկաձև շարժի ձևով։ Թռիչկաձև շարժ նշանակում է երկրաշարժ, երկրի շարժ։ Մի բլոկի տեղաշարժը մյուսի հանդեպ, կամ դեպի վերև, կամ դեպի աջ, կամ ցած, տարբեր տիպեր կամ վերնետներ, վարնետներ, կողաշարժեր, դա արդեն երկաբանական տերմինալոգիա է։ Շատ լավ, կա մտածելակերպ, որ եթե երկրաշարժը մենք գիտենք, որ մի քանի շատ հաճախ ասենք, մի անգամ ենք զգում, երկրորդ անգամ ենք զգում, այսինքն, որ եթե մեկ, երկու անգամ թույլ զգացինք, երրորդ, ասենք, մեծ խոշորը, ուժեղը չի լինի, դա համապատասխանում է իրականությանը, թե ոչ։ Դասական երկրաշարժը ունենում է նախացնցումներ, մայր ցնցումը կամ գլխավոր ցնցումը և հետ ցնցումներ։ Երկրաշարժերի ճնշող մեծամասնությունը հենց այդպիսիք են, թեև կան առանձին երկրաշարժեր, որոնք չեն արտահայտվում նախացնցումներով, լինում է մայր ցնցում և հետ ցնցումներ, դա դասականն է։ Բավական բարդ գիտական խնդիր է ընթացիկ սեյսմիկությունը և ապագա ուժեղ երկրաշարժի նախանշանները, այսինքն նախացնցումները հստակորեն տարբերել իրարից։ Այսօր մենք կարող ենք ունենալ և երեք, և երեք չառաջոր ցնցումներ, բայց դա բնական սեյսմիկ ռեժիմն է, նորմալ սեյսմիկությունն է, թե դա ապագա երկրաշարժի նախա ցնցումներն են, դա բավականին բարդ գիտական խնդիր է։ Այ մենք մոտեցանք մյուս հարցին, ասում են,
երկրաշարժները որքանով ընդհանրապես պրակտիկորեն հնարավոր է կանխատեսել? Իմ կարծիքն այն է, որ երկրաշարժելը հնարավոր է կանխատեսել։ Այստեղ կա 3 տիպի կան գիտնականներ, որոնք հորետեսեն, իրատեսեն եւ լավատեսեն։ Նրանք, ովքեր հորետեսներ են, նրանք եկել են այն եզրահանգման, որ հնարավոր չի կանխատեսել, թողել են այդ ոլորտը եւ զբաղվում են մեկ այլ գործունեությամբ, նույն սեյսմոլոգիայի, սեյսմաբանության տիրույթում։ Կան իրատեսներ, դրանցից մեկը ես եմ, ովքեր որ գիտեն, կարծում են, հավատում են, որ հնարավոր է կանխատեսել ուժեղ երկրաշարժերը եւ աշխատում են այդ ուղղությամբ։ Եվ կան լավատեսներ, որոնք որ շատ նենց օպտիմալ, շատ լավատեսորեն են տրամադրված, բայց դա այդքան էլ հեշտ խնդիր չի, ուղղակի պետք է աշխատել այդ ուղղությամբ։ Այսինքն այսօրվա մեր ունեցած գիտելիքների սահմաններում դեռևս կանխատեսել հնարավոր չէ։ Ես կասեմ այսպես. Կանխատեսումը որպես ընդհանուր գիտական խնդիր դեռ իր լուծումը չունի։ Մենք ունենք բազմաթիվ գիտական օրինաչափություններ, որոնք արտահայտվում են պարզ բանաձևերով։ Բազմաթիվ տարբեր նման բանաձև գոյություն չունի։ Բայց տարբեր երկրներում, տարբեր սեյսմաակտիվ տարածքներում, այդ թվում եւ Հայաստանում, կարող եմ ասել Չինաստանում, Ճապոնիայում, Ռուսաստանում կան առանձին հաջող կանխատեսումներ։ Կան հաջող կանխատեսումներ։ Իսկ ասենք, քանի ժամ ռոպե առաջ։ Գիտեք ինչ, սեյսմիկ վտանգը մենք բաժանում ենք երկարաժամկետ, միջնաժամկետ եւ կարճաժամկետ։ Կամ օպերատիվ։ Օպերատիվ կանխատեսում ասելով մենք հասկանում ենք մինչև 3 օր առաջ։ Հետո ասենք միջնաժամկետ, երկարաժամկետ։ Ես հասկանում եմ, որ ձեր հարցը վերաբերում է օպերատիվ կանխատեսման։ Այո, իհարկե, որպեսզի հասցնես, չգիտեմ, էվակուացնել մարդկանց եւ այլն։ Ինձ թվում է համար մեկ խնդիրը դա է դրված, չէ՞։ Բարդ խնդիր, որովհետեւ տեսեք, մենք ունենք երկարաժամկետ սեյսմիկ վտանգի գնահատման շատ լավ քարտեզ Հայաստանի համար։ Այնտեղ առանձնացված են այն գոտիները, որոնք որ առավել մեծ սեյսմիկ պոտենցիալ ունեն, այսինքն որտեղ որ եղել են անցյալում եւ կարող են լինել ապագայում ուժեղ երկրաշարժեր, եւ մենք գիտենք դրանց առավելագույն ուժը ելնելով մի շարք հետազոտություններից, երկաբանական կառուցվածքից, պատմական եւ նախապատմական եւ ժամանակակից գործիքային չափման արդյունքում գրանցված երկրաշարժերից, այնտեղ չկա ժամանակը։ Հենց որ ժամանակի ֆակտորը առաջ է գալիս, այսինքն ուժը, տեղը, ժամանակը արդեն դառնում է կարճաժամկետ կանխատեսում կամ օպերատիվ։ Եվ ինչպես ցանկացած կանխատեսում, այստեղ էլ կա հավանականության գաղափարը։ Դու կարող ես ասել, ասենք 10% հավանականությամբ, 50 կամ 90, դրանք տարբեր թվեր են, որովհետև ամեն մի կանխատեսումից հետո պետությունը, արտակարգ իրավիճակների նախարարությունը, սեյսմիկ պաշտպանության ծառայությունը համաձայն կանոնակարգի եւ համաձայն ռեգլամենտի պետք է կատարի որոշակի քայլեր։ Ես կրկնեմ ինքս ինձ, որ մենք ունենք առանձին հաջողություններ այդ թվում եւ Հայաստանում այս բնագավառում, բայց խնդիրը շատ բարդ է։ Կարճաժամկետ կանխատեսման մասին խոսքը, եւ գիտնականները տարբեր լավագույն առաջատար երկրներից մեր բնագավառի լավագույն շահանակում են աշխատել այդ թվում եւ սեյսմիկ պաշտպանության տարածքային ծառայությունը նույնպես աշխատում են ընթացիկ սեյսմիկ վտանգի գնահատման ուղղությամբ։ Մի այսպիսի, երբ հետաքրքրում է, ինչ
կարծիքներ, միֆեր կան երկրաշարժի վերաբերյալ, մի այսպիսի հետաքրքիր բանի հանդիպեցի, տեկտոնային զենքեր են, հա, այսպես կոչվում, որ միտքը նրանում են, որ որոշակի պայթյուններ, ճիշտ ձևի պայթյուններ առաջացնելու հետևանքով կարելի է քո ուզած տարածքում երկրաշարժ այսպես սարքել։ Հիմա դա ընդհանրապես պրակտիկորեն հնարավոր է, որովհետև նայեք դուք խոսեցիք տեխնացին երկրաշարժի մասին։ Ես այսպես հասկանում եմ, որ նման մտքերը գալիս են այս ուղղությունից, հա, երբ սեյսմոլոգները խոսում են տեխնացինի մասին, եթե կարելի է միամիտ դրան հասնել, ինչու՞ չի կարելի դիտմամբ դրան հասնել, հա, խնդրում եմ մեկնաբանեք։ Գիտեք, դեր խորթային տարիներին խորթային միությունում հրատարակվեց Վայենի Սլավար զինվորական բառարան, բաց հրատարակություններ, եւ այնտեղ կար հոտված, իթիվս տարբեր հոտվածների կար հոտված գեաֆիզիկա առուժը, երկրաֆիզիկական զենք, այնտեղ շատ հակիրճ բացատրում են, որ այո, հնարավոր է, տեսականորեն հնարավոր է ունենալ այդպիսի զենք։ Իրականում իհարկե դա գրեթե անհնարին է, որովհետև դա ուղեկցվում է շատ ու շատ բարդություններով։ Եթե լինում է ատոմային պայթյուն, իհարկե երկրակեղևը ցնցվում է, դա որոշակի տրամագծով կամ ասենք դիամետրով կամ հեռավորության վրա ցնցումներ կլինեն որոշակի ուժգնության։ Բնականա կլինի երկրաշարժ, որովհետև հսկայական քանակությամբ նյութ է պայթել։ Կամ եթե որևէ խոշոր ջրամբարից կտրուկ արտահանում են մեծ քանակությամբ ջուր, բնական է այդ տեղել պետք է զգացվի ճիշտ թույլ ցնցումների ձևով, դրանք անհամեմատ ավելի թույլ են, քան տեկտոնական ծագման երկրաշարժերը, որոնց մասին ես խոսեցի, բայց այնուամենայնիվ մի քանի բալի չափ, մի 4-5 բալի չափ այնուամենայնիվ կարող է լինել փոքր տարածքում սեյսմիկ ցնցումներ, հա։ Ժամանակին հատուկ ուսումնասիրություններ կատարվեցին խորթային միությունում, որպեսի ստեղծեն երկրաֆիզիկական զենք, փաստացի հասկանալ է, թե ում դեմ էր դա ուղված լինելու, բայց այդ հետազոտությունները ավարտվեցին ոչնչով, եղան անարդյունք, և ինչքան որ ես եմ տեղյակ, նման հետազոտություններ այլևս չեն անում, չեն անում։ Այնպես որ իրականում հնարավոր չի ստեղծել արհեստական երկրաշարժ, հատկապես ասենք դու այստեղ նստած ես, այնտեղ միտեղ, հա, որտեղ գիտեք ինչ, եթե միջուկային ռումբի պայթյուն է տեղի ունենում, դա կներեք սեյսմոլոգիայի հետ ինչ կապ ունի, պայթեցնում են, ցնցումը հասկանալի է, բայց ես գեոֆիզիկական զենք կամ սեյսմիկ զենք հասկանում եմ, որ կոնկրետ տեղում, կոնկրետ ժամանակ, կոնկրետ ուժով, կոնկրետ ասենք երկրի դեմ վերահսկելի երկրաշարժ, ընդ որում այնպեսի լինի, որ քեզ չվնասի, այո, եթե դու քեզ ես երկրաշարժ ստեղծելու իմաստը, դա բան է, ավելի շուտ ես կասեի, որ ֆանտազիայի ոլորտից է։ Շատ լավ, դուք մի փոքրիկ ճշտում դուք նշեցիք, որ կա, հա, այսպես ասած քարտեզած մեր երկրի սեյսմիկ պոտենցիալ եւ առավելագույն, իսկ մանրամասն կարող եք ասել, այ որտեղ է մեզ մոտ ավելի բարձր սեյսմիկ պոտենցիալը եւ ամենա ավելի, եթե ես իմանայի, որ նման հարց լինելա, ես քարտեզը կբերեի եւ ձեզ ցույց կտայի, կարող եմ ասել, որ դա բաց քարտեզ է, դա գաղտնի չի մեր ծառայության կայքում, ԱԻՆ-ի կայքում, քաղաքաշինության նախարարության, մենք առանձնացրել ենք երկու գոտի, առավելագույն սեյսմիկ վտանգի, դա Փամբակ Սևան, Փամբակ Սևան Զանգեզուր գոտին է, պատկերացրեք, մոտավորապես Ստեփանավան, Փամբակի լեռներ, Սևանը լճի հյուսիսային ափ, և հասնում է Զանգեզուր։
Եվ Երևանյան գոտին է, Երևան, Գառնի, Վայոցձոր, ավելի փոքր գոտի է, այդ երկու գոտիները հարավ արևելյան ձգվածության, դրանք համարվում են առավելագույն սեյսմիկ վտանգի գոտիներ, որտև այդտեղ եղել են ուժեղ երկրաշարժեր պատմական անցյալում, այդտեղ կան երկրաբանական ակտիվ սեյսմացին խզվածքներ, եւ որոշակի ուսումնասիրություններ արդյունքում կազմվել է նման քարտեզ, բոլորովին վերջերս նոր քարտեզ կազմվեց, եւ դա փոխանցվել է Բացինանից, որ սեյսմիկ ծառայությունն է օգտվում, դրանից կարող են օգտվել եւ ակադեմիայի ինստիտուտները եւ քաղաքաշինության պետական կոմիտեն, նրանք վերջերս հարմացրել են, նորացրել են, վերախմբագրել են սեյսմական շինարարության նորմերը Հայաստանի Հանրապետության, եւ այնտեղ տեղադրված է նախկին քարտեզը, հիմա փոխարինելու է հավելված այում պետք է լինի, եւ արդեն կա նոր քարտեզը, եւ հավելված բեյում Հայաստանի Հանրապետության այն բնակավայրերը, կոնկրետ բնակավայրերի ցանկը եւ ամեն մեկի կողքը դիմացը գրված է, որ ինչ սեյսմիկ ուժգնության քաղաքի կամ յուղը։ Արևելագույն հնարավոր ընդհանրապես Հայաստանում սեյսմիկ ուժգնությունը քանի բալ կարող է լինել։ Թեորետիկ Սպիտակի 1988 թվի երկրաշարժը էպիկենտրոնային փոքր նեղ գոտում, էպիկենտրոնային 10 բալեր։ Դե բնականակար եւ ավելի մեծ տարածքով 9 բալանոց գոտի, 8 եւ այլը, բայց այն ժամանակվա Նալբանդ գյուղի մոտ, ներկայիս Շիրակամոտ գյուղի մոտ 10 բալի ուժգնությամբ հասավ 12 բալանոց սանդղակով։ Ես ուզում եմ դուք ձեր ուշադրությունը գրավեմ, որ առավելագույնը 12-ն է, միջազգային դասակարգմամբ մեզ մոտ 10 բալ գրանցվեց։ Իսկն 10 բալ կարող է լինել Հայաստանում մեծ հաշվով։ Մեզանից ավելի հարավ գտնվում է արդեն Թուրքիայի տարածքում հյուսիս անատոլիական ակտիվ խզվածքը եւ հարավ անատոլիական ակտիվ խզվածքը, դրանք զուգահեռ խզվածքներ են, որոնք արևմուտք արևելք ուղղվածություն ունեն, այնտեղ սեյսմիկ պոտենցիալը ավելի բարձր է միաստիճանով, այնտեղ կարող են լինել եւ 11 բալանոցի երկրաշարժեր, այնպես որ մեր ամենամեծը չի սեյսմիկ պոտենցիալի առումով, բայց փոքրել չի։ Մենք շինարարությանը կվերադառնանք, պարզապես մինչ այդ խոսելը եւս մեկ այսպես կարծիք երկրաշարժի մասին։ Կլիմայական փոփոխությունները, ասենք անոմալ եղանակը, կարող են որևէ կերպ ազդեցություն ունենալ երկրաշարժի հաջողականության կամ առաջացման վրա։ Ոչ, կլիմայի փոփոխությունը Եվ շատ հաճախ նշվում է կլիմայական փոփոխությունների պատճառով երկրաշարժերն են շատանում։ Ես ուզում եմ հասկանալ, արդյոք նման կապ կա։ Նման կապ չկա։ Դա միֆ է։ Որովհետև դա ձեր ասած միֆերից մեկն է, որովհետև կլիմայական փոփոխությունները տեղի են ունենում մթնոլորտում բարձր մեծ բարձրությունների վրա, այդպես ասենք, մթնոլորտում, իսկ երկրաշարժերը նախապատրաստվում են բավականին մեծ խորությունների վրա։ Հայաստանի Հանրապետության տարածքում եւ հարավային Կովկասի տարածքում, մասնավորապես Հայաստանի Հանրապետության, երկրաշարժերի օջախները բավականին փոքր խորությունների վրա են, մինչև 30-35 կիլոմետր, դա համարվում է փոքր խորություն։ Մենք գրականության մեջ դրանք ասում ենք մելկա ֆոկուսներին, որովհետև դեպք կա առավելագույն այդ ռեկորդային խորությունը, որ երկրաշարժի օջախը եղել է 720 կիլոմետր խորության վրա, 720
մեր տարածքը եւ հյուսիսային Իրանը, Թուրքիան, Վրաստան, Ադրբեջանը սովորաբար երկրաշարժեր օջախը լինում են 10 կիլոմետր խողության վրա, բայց ասենք 5-ից 35, չնայած դրան, որ համարվում են փոքր խորություն, բայց այնուամենայնիվ դրանք լուրջ խորություններ են, լուրջ տեկտոնական պրոցեսներ են լինում, եւ եղանակի փոփոխությունը իհարկե ուղղակի ազդեցություն չի կարող լինել. Խոշոր փոփոխությունները, ասենք մագնիսական փոթորիկներ հասկացողություն կա, ենթափոթորիկներ, որոնք ամբողջ երկրագնդով մեկ են լինում, խոշոր մթնոլորտային ֆիզիկական, գեոֆիզիկական երևույթներ կան, դրանք կարող են հարուցիչի դեր խաղալ։ Այն արդեն նախապատրաստված երկրաշարժը, այն մի փոքր ցած վերջի տաչոտնա, վերջի այդ ցնցումնա, վերջի հարուցիչնա, որ կարող է մի քիչ ավելի շուտ լինել, բայց նախապատրաստել իհարկե նրանք չեն կարող։ Երկրաշարժի դեմ պայքարել չենք կարող, որ որքան ես եմ հասկանում, պետք է պարզապես աշխատենք միշտ պատրաստ լինենք հնարավորինս։ Այս սեսմակայունության շինարարության նորմերին համապատասխանելու առումով ձեր գնահատականը որպես մասնագետի, քանի որ մեզ մոտ այդքան շատ ժամանակ չի մնացել մեր հաղորդում ավարտենք Հայաստանով, Երևանը ինքը սեյսմիկ գոտի է համարվում, եւ ոչ միայն Երևանը, ձեր պատկերացմամբ Հայաստանը այսօր պատրաստ է ուժեղ ցնցումներին, ուժեղ երկրաշարժին, մեր շինարարական նորմերը ինչպիսին են, ընդհանրապես պատրաստ ենք թե ոչ։ Ես ձեզ ասեմ, որ մինչև 89 թիվը կառուցված շենքերը, խորհրդային տարիներին կառուցված շենքերը ավելի ցածր սեյսմիկ վտանգի համար էին հաշվարկված, քան իրականում կա։ Մեկից 3 բալ, հիմնականում 2 բալ։ Երևանը կառուցապատվել է խորթային տարիներին հիմնականում 7 բալ ուժգնության կամ ինտենսիվության համար։ Մի փոքր հավտված հարավ արևելքում հաշվարկված էր որպես 8 բալ, ավելի փոքր հատված են տեց կոչված տեղամասում, ելնելով գրուտային պայմաններից 9 բալ, բայց հիմնականում 7 բալի տակ է կառուցել։ Հետ խորթային Հայաստանում, այսօրվա Հայաստանում, Երևանում կառուցվող ցանկացած շենք պետք է բավարարի 9 բալ ուժգնությանը։ Տեսեք, կտրուկ բարձրացել է պահանջը, այն առնվազն 9 բալ, թե պարտադիր 9 բալ, եթե բարձրահարկ շենք է, 20 եւ ավելի հարկերի, դեռ նկատի ունենք լրացուցիչ, այդ պետք է լինեն լրացուցիչ միջոցառումներ, բայց սովորական շենքերը պետք է կառուցվեն 9 բալ ազդեցության համար ոչ պակաս։ Ես պետք է ասեմ, որ նորակառուց շենքերը, քանի որ նրանք կառուցվում են արդեն խորհրդային Հայաստանում հաստատված ու ընդունված ազգային նորմերի հիման վրա, դրանք համապատասխանում են սեյսմիկ վտանգի մակարդակին։ Եթե առաջ սեյսմիկ վտանգը ավելի բարձր էր, քան շենքի հաշվարկային վտանգը, ապա հիմա դրանք համապատասխանում են իրական վտանգին։ Երևանում ես ասեցի 9 բալ պարտադիր պետք է ապահովի ցանկացած կառուցապատող։ Համապատասխանում են սեյսմիկ մտակի մակարդակին, վտանգի մակարդակին, դա փաստացիորեն ինչ է նշանակում, որ երկրաշարժի դեպքում շենքը չի փլվի կամ կիսով չափ կփլվի, դա ինչ է նշանակում։ Դա նշանակում է, որ եթե շենքը հաշվարկված է եւ կառուցված է 9 բալ սեյսմիկ ազդեցության համար եւ լինում է 9 բալ, ապա շենքը կամ կառույցը կարող է ունենալ աննշան չնչին, ամեն դեպքում պետք է կայուն մնա, այո, ոչ էական վնասվածքներ։ Իսկ եթե շենքը հաշվարկված է 7 բալի համար, լինում է 8 կամ 9 բալ, իհարկե նման շենքը կարող է լուրջ վնասներ ունենալ, եւ մեր խնդիրներից մեկն էլ այն է, բոլորիս, որ
արդեն կառուցված շենքերը հնարավոր է իրենց նախ անձնագրավորել ամբողջությամբ, հետո աստիճանաբար, որտեղ դա մեծ գումարների հետ կապված, ամրացնել միջոցառումներ ձեռնարկել, որոնք կբարձրացնեն սեյսմակայունությունը։ Այսինքն հնարավոր է, հնարավոր է, իսկ առանձին դեպքերում պարզապես ավելի ձեռնատու է տնտեսապես քանդել շենքը, որտեղ եթե 60%-ից ավելի նորակառուց շենքի արժեքի 60% եւ ավելի դու գումար ես ծախսում ամրացման համար, համարվում է, որ ավելի նպատակահարմար է տնտեսապես, միգուցե եւ քաղաքական առումով, չգիտեմ, նորը կառուցել, քան մեծ գումարներ ծախսել հինը ամրացնելու համար։ Դե արդեն դա մասնագիտական հաշվարկ է, բայց ես չեմ ուզում ձեզ եւ մեր ունկնդիրներին, ակնդիրներին հանգստացնել, որ Երևանում ամեն ինչ լավ է, ամեն ինչ սեյսմական է, ոչ, ամեն ինչ լավ չէ, եւ արդեն հին կառուցված շենքերը եւ քարե շենքերը եւ պանելային շենքերը անհրաժեշտ է իհարկե անձնագրավորել, պարզել ցանկացածի տեխնիկական վիճակ եւ սեյսմիկ խոցելիության աստիճանը, եւ համապատասխան միջոցառումներ նախագծել եւ կատարել։ Նման աշխատանք տարվում է Հայաստանի Հանրապետության քաղաքաշինության կոմիտեի կողմից, տարվում է։ Եվ այդ շենքերի վերաբերյալ նաև ներեցեք, նաև սեյսմիկ պաշտպանության տարածքային ծառայության կողմից, որտեղ մեր կազմում, մեր կազմակերպության կազմում կա կառույցների սեյսմակայունության վարչություն, որտեղ աշխատում են լավագույն մասնագետներ, այդ թվում գիտական աստիճան ունեցող, եւ մեր հիմնական խնդիրներից մեկը սեյսմիկ ռիսկի նվազեցման բնագավառում իհարկե այդ ուղղությունն է կառույցների սեյսմիկ խոցելիության նվազեցումը։ Սեյսմիկ ռիսկի մասին, որ խոսեցինք, այն նույն շենքերի երկու հարց, միանգամից, նախ մենք ունենք թաղամասեր, որտեղ այդ նույն խորհրդային շենքերը խիտ-խիտ ցած իրար կողք-կողք սարքած են, դա ինչ-որ ձև ավելի է վտանգը բարձրացնում, թե ոչ, եւ երկրորդը, մեր հայ ժողովուրդը շատ է, չէ՞, սիրում անթատ ինչ-որ ռեմոնտ տանի, էս պատը հանենք, էս պատը դնենք, էս փոխենք, դա կարող է նաեւ իջեցնել շենքի սեյսմակայունությունը։ Դա ոչ միայն կարող է, այլ դա իջեցնում է, որտեվ մեր ժողովրդի մի մասը իրենց համարում են մեծ են ճարտարապետներ եւ մեծ են շինարարներ, իրանք կարծում են ու համոզված են, որ ինքը ավելի լավ տեսքի կբերի իր բնակարանը, իր շենքը, քան դա նախագծելի ճարտարապետը, արդյունքում ինքը նկուղում, նկուղը փորում է, այնտեղ ասենք խանութ է ստեղծում, կրող պատի երկու քարերից մեկը հանում, այնտեղ զգեստապահարան է ստեղծում, էլ չեմ ասում, որ ուղակի կրողսյուները մեկ երկուսից ազատվում են, որտեղ դրանք խանգարում են խանութին, նկատել եմ, շատ են կամ մեզ բնականա նման ինքնագործունեությունը խիստ վտանգավոր է ամբողջ շենքի համար եւ ամբողջ շենքի եւ իր բնակարանի առաջին հերթին, որովհետև ուսումնասիրությունները ցույց են տվել, որ սպիտակի երկրաշարժի կորուստները, շենքերի, շինությունների փլուզումները, ես նկատում եմ, 10%-ով պայմանավորված են բնակչության նախ ինքնագործունեությամբ, որոնք որ փոփոխություններ են կատարել առանց հաշվի առնելու նախագծի պահանջները, սեյսմակայունությունը, վտանգի աստիճանը, իրեն այդպես է հարմար, ինքը այդպես է։ Իսկ կա ինչ-որ տեղ, որտեղ կարող է, այսինքն քաղաքացին ուզում է իր տունը վերանորոգել, կա ու որտեղ նա զանգահարի, որ մասնագետը ասի, այս պատին չի կարելի ձեռք տալ, այս շինությանը դուք կա։ Ինքը կարող է դիմել սեյսմիկ պաշտպանության տարածքային ծառայությանը, մեր ՊՈԱԿ-ին, որտեղ իմ ասած կառույցների սեյսմակայունության վարչության մասնագետները կգան, կուսումնասիրեն, կհետազոտեն, ընդ որում ոչ միայն
վիզուալ ակնադիտական, եթե անհրաժեշտություն լինի, նաև սարք սարքավորումների միջոցով, որովհետև երևույթներ կան, որոնք որ աչքով չեն երևում, բայց դրանք ընդանում են, և կտան համապատասխան մասնագիտական եզրակացություն, կոնկրետ շենքի սեսմիկ տեխնիկական վիճակի և սեսմիկ խոցելության աստիճանի վերաբերյալ, կոնկրետ գնահատական, որը որ փաստաթուղթ է, ստորագրվում է, հաստատվում է և հաշվի առնվում օրինակ Երևանի քաղաքապետարանի կողմից։ Շատ լավ, շատ շնորհակալություն, շատ հետաքրքիր զրույց էր, ավաղ մենք շատ ժամանակ չունենք, այլևս շատ հետաքրքիր զրույցի համար շնորհակալություն։ Ես մեր ռադիո լսողներին և ռադիո դիտողներին հիշեցնեմ, որ այսօր մեր հյուրն էր Արտակարգ իրավիճակների նախարարության սեյսմիկ պաշտպանության տարածքային ծառայության տնօրենի գլխավոր խորհրդական երկրաֆիզիկոս, սեյսմաբան Հրաչյա Պետրոսյանը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։